Շնորհակալություն բարո բասյան դրավեր ընդունելու համար եւ այսպես հարցակում սոտքի ուղղությամբ ճնամին միշտ նպատակի հետապնդում, գիտեք որ առաջիկայում նախատեսված է բանակցություններ, արդյոք դրա դեմ է միտված եւ ընդհանուր առմամբ ինչ պլանի, որ պլանի ինչ պլանի մաս է այս ամենը խնդրեմ։ Կարծում եմ, որ մեր սահմանի, հայ-ադրբեջանական սահմանի տարբեր հատվածներում նման բախումներ հրահրելով, ադրբեջանցիները փորձում են մեր ժողովրդին վախեցնել նոր պատերազմով, որպեսզի եթե Նիկոլը ստորագրի խաղաղության համաձայնագիր թողնելով Արցախը Ադրբեջանի կազմում, հայ ժողովուրդը հայաստանի քաղաքացիների Նիկոլի դեմ չընդգծի։ Այո։ Եվ դա հաջողում է իրենց, թե չի հաջողում, եւ ուրիշ նրբերանգ այստեղ չեք տեսնում նաեւ հանդիպումը ձախողել Վաշինգտոնից հետո նախատեսված ելույթի հանդիպում, եւ նաեւ հարցի շարունակին, որ հանգիստ պատասխանեք, Ալիևը չգնաց Մոսկվա, սա ինչ-որ տեղ քայլ էր, այսինքն ակնհայտություն է տալի, որ արևմուտքի պլանը իրականացնում է։ Ալիևը չգնաց Մոսկվա, հայրենական պատերազմի այդ զորահանդեսին մասնակցելու, հանդիպելու Պուտինի հետ, ցույց տալը, որ ինքը անկախ է Ռուսաստանից, ցույց տալը, որ ինքը ունի հզոր դաշնակից Թուրքիան, ցույց տալը, որ իր դա իր թիկունքին կանգնած է արևմուտքը, այդ իմաստով Ալիևը չգնաց Մոսկվա։ Հստակ երկկողմ որոշում, այո։ Ես ուզում եմ նշել նաև Վրաստանի օրինակը, Վրաստանը սրեց հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, կորցրեց դրա հետևանքով Հարավային Օսեթիան եւ Աբխազիան։ Այսօր էլ արդեն կորցնում է Աջարյան։ Աջարյայի կեսը թուրքերեն։ Երեք ճանաչողը Ռուսաստանի Դաշնությունը այսպես շատ մեծ քայլ արեց Վրաստանի ուղղությամբ, Շենգեն վիզադետ ամեն ինչ արդեն դուրս ավես, նոր թրիշկեր են լինելու Մոսկվա, Թիֆլիս, սա թերևս պատասխան է նրան, որ Վրաստանի իշխանությունը հնարավորինս փորձում է ազգային շահը պահել եւ ամբողջությամբ չի ընդհարվել արևմուտքի մեջ, դա շատ ծանրի վրա նստում։ Այս իմաստով մի քիչ խոսքներ բացենք, հա, մեր պահվածքը, մեր իշխանության պահվածքը, քաղաքականությունը, ինչ է կատարում եւ ինչ վտանգներ կա դրա տակ, խնդրեմ։ Նախ ուզում եմ շեշտել, որ մեր ազգային պետական շահը բխում է իրականացնել մեր երկրի ազգային պետական շահերից բխող հավասարակշռված բազմավեկտոր բալանսավորված արտաքին քաղաքականություն։ Այսօրվա իշխանությունները սրեցին մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, Խաչատուրովը, որը ՀԱՊԿ-ի նախագահն էր, Խաչատուրովի հանդեպ հարուցեցին քրեական գործ, ժամկետից շուտ ՀԱՊԿ-ի նախագահ դարձավ ԶԱՍ-ը, որը Բելարուսի ներկայացուցիչն է, ինչպես գիտենք, Լուկաշենկոն Ալիևի դաշնակիցն է։ Այս իրավիճակում Ադրբեջանը, եթե հիշում եք, 16 թվականին փորձեց հետախուզական մի պատերազմ սկսել, քարորյա պատերազմը, տեսան, որ չեն կարող որևէ բան անել, դիմադրությունը հզոր է, դադարեցին այդ պատերազմը։ Եկավ Նիկոլ Փաշինյանը, հանդես բանակը, վաստակաշատ զինվորականների հանդեպ հարուցեց քրեական գործեր, ադրբեջանցիք հասկացան, որ արդեն կարող են պատերազմել, եւ 44-օրյա պատերազմում մենք կրեցինք պարտություն։ Պարտության հիմնական պատճառը Գերագույն գլխավոր հրաման տար հրճակված Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն էր։ Նա բանակը թողել է, մատնել է բարձի թողի, բանակի նախարարը նշանակել պատմության ուսուցչի, որը բանակի ծառայության ժամանակ քրեական գործ է արձել նրա դեմ։ Մի շարք վաստակաշատ զինվորականների հանդեպ հարուցված են քրեական գործեր, հատկապես Խաչատուրովների ընտանիքի հանդեպ, ձերբակալված է Գրիգորի Խաչատուրովը, որը շատ լավ բարձր մակարդակի զինվորական է, նրա պաշտպանության համար ստեղծվել է մի խումբ, Գրիգորի Խաչատուրովի պաշտպանության խումբ, ես էլ եմ աջակցելու Գրիգորի Խաչատուրովին այս պայմաններում։ Ասում են, որ այս ամենով հանդերձ ճիշտ ղեկավարի պարագայը շատ արագ վերականգնելի բանակը, թե լեք համաձայն, քանի որ ճանապարհեք եւ լավ գիտեք մեր բանակը։ Միանգամայն համաձայն եմ, որովհետեւ եթե ձևավորվի նոր իշխանություն, նոր իշխանությունը
ամեն տեղից ամեն ինչ կկրճատի, կուղի բանակի ռազմատեխնիկական զարգացմանը, բանակի հզորացմանը, մեր սպաների ու զինվորականների աշխատավարձերի բարձրացմանը, պայստազորի սպաների կենսաթոշակների բարձրացմանը, հաշմանդամ դարձած ազատամարտիկների ու զավասների ընտանիքների կենսապայմանների բարելավմանը, որովհետև մենք գտնվում ենք երկու թշնամական պետությունների միջև՝ Թուրքիա և Ադրբեջան։ Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխավորը դա մեր բանակն է։ Եվ որոշ չափով նաև ազգային անվտանգության ծառայությունը։ Դրա համար ամեն ինչ պետք է ամեն տեղից կրճատել ուղղել բանակի զորացմանը։ Նախագահի ինստիտուտը ինձ թվում է այս պահին ավելություն է։ Սահմանադրությամբ է նախատեսված այդ ինստիտուտը, տարեկան մի քանի 100 միլիոն, չգիտեմ ինչքան գումարներ են փոխանցում այդ, ուրեմն, կառույցի պահպանման ծախսերի համար, կոմունալ ծախսերի վճարման համար, նրանց աշխատավարձերի ապահովման համար և Վահագն Խաչատուրյանի արտասահման վոյաժների համար։ Նա որևէ լիազորություն չունի, ինչ դեմ տան ստորագրելու է։ Արցախում տեղի ունեցավ մեծ ակցիա, երրորդն է սա, բրավո արցախցիներ, որ այս վիրավիճակում անգամ կարող են 50,000, 70,000 հանրավականներ, փորձագետներն ասում են, այս պահին իր գլխավոր գործին էս պիտի լինի այն, որ այս վիճակում փորձեն պահել, այսինքն երկարատև կախել հարցը, քանի դեռ այսպես ասած այս իշխանությունը այստեղ է և պատերազմը շարունակվում է, որտեղ այս իշխանության օրոք միայն հակարցախյան բանը, դե մարդը պարզ ասել է, հրաժարվում եմ ձեր կարծիքը, ինչ պիտի անեն, բայց իհարկե այստեղ հատկապես ընդդիմություն ունի մեծանելի, որ մարդկանց մտածողության մեջ բանփոխի, որ նորից ամրագրելի գոնե հիմա այս ամից հետո դուք հասկացեք, որ իրականում ոչ թե Արցախները, Հայաստանն էր Արցախի անվտանգության գերաշխորհը, դուք հասկացաք, որ Արցախի գործներից հետո դուք հիմա Բազյան, հիմա դուք պեսնեք, մենք արդեն Արցախի մասին չեք, բոլորս խոսում ենք Հայաստանը լինելու է թե չի լինելու։ Այս վիճակում եք, էլի դու պրոցեսը տեսնում, հա, կամենակարևորը հեռացնել է ազգակործանի լեզուցան և նաև մարդկանց դիտակցան հասցնել, որ Արցախի գոյությունը մեր առաջնորդի մեր անվտանգության կա հստակ բանաձև, չկա Արցախ, չի լինելու Հայաստան, չլինի Հայաստան, չի լինելու Արցախ, Արցախ Հայաստանի պատվարն է, Արցախը ով տիրում է Արցախին, նա տիրում է Կովկասին, ժամանակին այդպես էին ասում, Արցախի հերոս ժողովուրդը փառք ու պատիվ իրենց, որ 5 ամիս շարունակ շրջափակված պայմաններում դիմանում են, հզոր հանրավակներ են անում, արդեն երրորդ հանրավակն են հզոր արել այդպիսի և ցույց են տալիս իրենց կամքի ուժը։ Եթե մեկ անգամ ինձ կրկնում եմ, Արցախը մնա Ադրբեջանի կազմում, նրան թողն է պետք, Արցախը մեզ համար հայրենիք է, Ադրբեջանի համար տարածք է, տարածք է իրենց ապրելու համար, իրենց ոչխարներ այնտեղ արատացնելու համար և այլն և այլն։ Մենք պետք է ամեն գնով, ամեն տեղից ամեն ինչ կրճատենք, նորից ենք կրկնում, բանակը զորացնենք, որպեսզի կարողանանք պահել Հայաստանն ու Արցախը միասնական։ Եվ հիմա արդեն փոքրիկ օջախներ է ձևավորվել, փոքրիկ շարժումներ, նախաձեռնություններ, հանրահավաքներ, ձեր կոչ, հա, եւ այդ առանձնահատուկ կազմակերպումներին, եւ քուսակցականներին, եւ հանրությանը նախաձեռնության ղեկավարներին խնդրել։ Ես մեկ անգամ եւս դիմում եմ այդ բոլոր հայրենակիցներին, բոլոր կառույցների ղեկավարներին, քաղաքական կառույցներին, հասարակական կառույցներին, հայրենակցական միություններին, պայստազորի սպաների միություններին եւ պաշտպանության նախարարության եւ ազգային անվտանգության եւ ներքին գործերի ոստիկանության համակարգի պայստազորի սպաների միություններին, տարբեր հասարակական բազմաթիվ կազմակերպություններ կհիմնադրամներին, բոլորին թողնել իրենց անձնական համակրանքներն ու հակակրանքները, մի կողմ ու թողնել իրենց կողմնորոշումները, մի մասը ռուսամետ են, մի մասը արևմտամետ են, բնական է, որ մենք պետք է վարենք, նորից եմ կրկնում, մեր ազգային պետական շահերից բխող հավասարակշռված, բալանսավորված արտաքին քաղաքականություն, միավորվել մեկ միասնական դաշինք ձևավորել և ամբողջ աշխարհի 9-10 միլիոն հայությանը նաև միավորել մեկ գաղափարի շուրջ, պահել ու պահպանել մեր Սուրբ Հայրենիք Հայաստանն ու Արցախը միասնական։ Շնորհակալություն։ Խնդրեմ։